Ինչուները շատ են, թեական հոլովույթը տեսական, փաստերը անժխտելի։ Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա եւ մեզ համար դա ոչ 100%-ով էր սպասելի։ Ինչպես 90-ականներին, այս անգամ էլ Ադրբեջանը կրակեց դպրոցի վրա։ Երեխա զոհվեց, երեխաներ վիրավորվեցին։ Ինչպես առաջին պատերազմում, կրկին Արցախում էին Հայաստանի կամավորականները։ Այն ժամանակ ուրիշ էր, ռազմաճակատը նոր էր, պատերազմը նոր էր, մենք նոր էինք կռվում, իսկ հիմա արդեն փորձված մասնագետներ ենք։ Ռազմական վայրագության առումով թուրքերը ինչպես միշտ գրագետ էին։ Դիվերսիոն խմբով մտել Թալիշ, սպանել էին խաղաղ բնակիչների, փորձել առաջին գիծը կտրել թիկունքից եւ սկսել լայնածավալ հրետակոծումը։ Այլ ուղղություններով էլ գրեթե նույնն էր։ Իրավիճակի մասին ամբողջական տեղեկություն երևի ոչ մի պատերազմում չի լինում, հատկապես սկզբնամասում։ Ժամեր ու օրեր անց միայն հայտնի դարձան Ադրբեջանում տիրող խուճապը, նահանջողների վրա թիկունքից կրակելու դեպքերը։ Հարավում ադրբեջանական ուղղաթիռի, բոլոր ուղղություններով տանկերի խոցման, Մարտակերտի կորցրած միակ 116 մարտական դիրքը վերադարձնելու հերոսական դրվագները, ողջ ու զոհված հերոսների անունները։ Մի կողմից հայցել հրադադար, մյուս կողմից մի վերջին հույսով փորձել շրջել Բախտի անիվը կիրառելով Սմերջ ճակատի հարավային ուղղությամբ եւ անօդաչուներ, որոնցից մեկը խոցվում է մեր տարածքում։ Ավելին հրետակոծվում է Հայաստանը, Տավուշի մարզի որոշ բնակավայրեր։ Նախորդին Ադրբեջանի տարածած լուրը Արցախում կրակը դադարեցնելու մասին պարզվեց քարոզչական հնարք էր։ Հենց ապրիլի 4-ի առավոտից թշնամին ուժգին հրետակոծեց Մարտակերտը, հերթական ճեղքումը ձեռնարկեց Թալիշ մատաղիս ուղղությամբ, կրելով կենթանի ուժի եւ տեխնիկայի անհամաչափ կորուստ։ Այս կադրում ադրբեջանական տանկի խոցումն է Շուլի Հակոբյանի ձեռքով, առաջինը 3-ից։ Մնացած տանկերը արդեն հախան էլի, թե չէ, հերթով արդեն ընկել ենք հավեսի, հերթով արդեն կրակում ենք։ Իսկ սեփական ժողովրդին ինչ-որ բանով կերակրել պետք էր, ու Ալիևյան քարոզչությունը ապրիլի 4-ի երեկոյան ասպարեզ նետեց հայկական 2 գյուղ գրավելու լուրը։ Հանրային հեռուստատեսության լրատվական ծառայությունն առաջինը բացահայտեց սուտը։ Մենք Թալիշում ենք։ Թալիշում ու մատաղիսում բնակչություն չկար, միայն զինվորականներ, բայց հայ։ Տղաներից մեկին հեռախոսով փոխանցեցին, թե պայմանավորվել են չկրակել։ Ամեն ինչ լավ է, տողներս չենք գցի, ինչ էլ լինի պատրաստ ենք մինչև վերջ։ Ո՞նց է հասնում ծառայությունը։ Նորմալ ամեն ինչ արդեն ստաբիլ վիճակի է։ Ամեն ինչի պատրաստ ենք։ Կարևորը զգոն ենք, ուշադիր։ Ապրիլի 5-ին Ադրբեջանը հայտնեց մարտերում զոհվածների ընդհանուր թիվ 31 եւ 1 կորցրած տանկ։ Բաքվում միշտ են այդպես վարվել տհաճ թվերի հետ, ուղղակի կեղծել են։ Եթե դաժե մաշիններ են ուզում բերին մեքենաների, թող գրին բրզանին։ Ընդհանրապես Ադրբեջանի պարագայում ամեն ինչ է հեղեղուկ։ Ապրիլի 6-ին կրկին Բաքվում եղավ Թալիշի դիրքերից մեկում։ Երեկոյին մոտ զոհ ունեցանք թշնամու ականանետային կրակից։ Մինչև ապրիլի կեսերը կրկին արձանագրվեցին դիվերսիոն ներթափանցման ու արկակոծման դեպքեր, երկուստեք կորուստներով, եւ միայն ամսվա երկրորդ կեսին իրադրությունը հանդարտվեց, մինչև 26-28-ը։ Առաջին պատերազմում Վառոդի հոտը շնչած տղաները ժամկետային զինվորի կողքին կանգնեցին մինչև վերջ, չնայած վերջիններս ասում էին, թե դրա կարիքը չկա։ Շատ են մեզ ոնց որ ասած զրացնում իրենք։ Զգում եք։ Հա, զգում ենք։ Ինչով զգացվում օրինակ, կարես պատմես։ Դե իրենք հետներս կռիվ են տալիս, դրանում է դուխ ավելի է բարձրանում։ Բարձր լավ ենք զգում, բայց դրա կարիքը չի կարելի։ Կանանք մեր սահմանը մեր ուժերը պահպանեն։ Ես այսօրվա երեխեքի ցավը տանեմ։ Նրանք առյուծներ են, մեզ գերազանցել են 100-ապատիկ եւ 1000-ապատիկ անգամ։ Ես իրանց դուխին մեռնեմ։ 2016-ի ապրիլյան պատերազմի չհագնացման վարկածները քիչ չեն։ Չէր կարող դեր չունենալ Իսկանդերն ու Սկադը բացազատման վայր տեղափոխելն ու համար 1 պատրաստության բերելը։ Ակնհայտորեն ռազմական գործողությունների դադարեցման հարցում իր դերն ունեցավ Հայաստանի նախագահի զգուշացումը ԵԱՀԿ պետությունների դեսպանների հետ ապրիլի 4-ի հանդիպմանը։ Եթե իրոք ռազմական գործողությունները շարունակվեն եւ ստանան լայնածավալ մասշտաբ, Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու է Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Ամեն դեպքում ապրիլի 5-ի կեսօրից հրադադարը քիչ թե շատ գործում էր։ Բաքուն իր բացատրությունն ուներ։ Ապրիլի 6-ին Սերգեյ Լավրովի հետ հանդիպմանը Իլհամ Ալիևն ասաց, որ հրադադարը հնարավոր դարձավ Ռուսաստանի շնորհիվ, բայց ինչ էր դրան նախորդել, լռեց։ Եղելությունը բարձրագույն մակարդակով հնչեցվեց 2016-ի մայիսի 31-ին Ղազախստանում Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստում։
Армения не может оставаться в стороне в случае агрессивных действий Азербайджана по отношению к Нагорному Карабаху. Конечно, силы самообороны Карабаха восстановили порядок и взяли ситуацию под свой контроль. Важную роль в этом сыграла Россия, к которой Азербайджан обратился с просьбой о восстановлении режима перемирия. Սա էր սառցնցուղը ագրեսոր հարևանի համար։ Ադրբեջանն էր զինադադարի ռեժիմի վերահաստատման խնդրանքով դիմել Ռուսաստանին։ Հայաստանի նախագահը իրողությունը բացահայտեց մի շարք երկրների առաջնորդների ներկայությամբ, այդ թվում Ադրբեջանի հետ սերտ կապեր ունեցող Լուկաշենկոյի եւ Նազարբաևի, որոնք բառ անգամ չարտաբերեցին։ Ու դա հասկանալի է, ինչ պիտի ասեին Վլադիմիր Պուտինի ներկայությամբ, որ նման բան չի եղել։ Փաստ է, որ ապրիլի 5-ի պայմանավորվածությունը կասեցրեց պատերազմի ծավալումը, բայց դրան հաջորդած բարձր մակարդակի հանդիպումների արդյունքը Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում դեռևս արհամարվում է Ադրբեջանի կողմից։ Հարաբերական հրադադարի միակ երաշխավոր արդեն 23 տարի շարունակում է մնալ հայկական բանակը։ Արթուր Գրիգորյան, օրակարգ։